Պարոն վարչապետ, կառավարության հունիսի 12-ին իստում դուք հայտարարեցիք, թե պետք է լուրջ զբաղվել ու կարողանալ տեղորոշել այն մարդկանց, ովքեր ասում են, թե կորոնավիրուս չկա։ Օպերատիվ հնարավորություններ ունեցող մարմիններին հանձնարարեցիք զբաղվել այս հարցով։ Ի վերջո ձեր հանձնարարականը կատարվել է, պարզվեց, ովքեր են այդ մարդիկ։ Այո, իհարկե կատարվել է եւ նաեւ կատարման ընթացքում է եւ Պարզվել են մարդիկ շրջանակներ, ովքեր այդ տիպի քարոշչություն են ծավալել եւ շարունակում են քարոշչություն ծավալել։ Այլ հարց է, թե ինչքանով է նրանց առարկը այսօրվա քրեաիրավական կամ օրենսդրության տեսակետից ինչ սանկցիաներ եւ ինչ գործողություններ է առաջացնում։ Մենք այդ ամենը չվերլուծում ենք։